Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է եւ այժմ մենք զրուցելու ենք Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ, քաղաքական վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Խուրշուդյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Նիկոլ Փաշինյանը այսօր եւս դիմել է ուղերձով կամ զրուցել է հանրության հետ ֆեյսբուքյան իր էջում, համենայն դեպս նա բարձրացրել է հետեւյալ հարցը. ինչպես կարելի էր կանխել 44-օրյա պատերազմը 2020 թվականի, եւ պատասխանել է, որ փաստացի 90-ականների սկզբից Ղարաբաղյան հարցի կարգավորման լեգիտիմությունը, այն, որը պատկերացրել է հայկական կողմը, ուղեծրով հեռացել է միջազգային լեգիտիմության պատկերացման հետ։ Եւ նա ասել է, հենց առաջին փուլով մենք պետք է ընդունեինք, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում պետք է լինի, այլ տարբերակ չկար, ես մեջբերում եմ Փաշինյանի խոսքերը, եթե մենք կարող էինք դա անել եւ ես դա չեմ արել, ուրեմն ես սխալվել եմ։ Բայց եթե նա նշում է, որ 90-ականների սկզբից էր այդ տարաձայնությունը եւ տարընթերցումը, ապա մինչ այդ էլ չէր արվել, ինչպես կմեկնաբանեք այս իր խոսքը։ Սկսենք նրանից, որ ես համաձայն չեմ Նիկոլ Փաշինյանի հետ այդ հարցում։ Միջազգային լեգիտիմություն ասածը շատ պայմանական է։ Տարբեր փուլերում այդ լեգիտիմությունը տարբեր կերպ է արտահայտվել։ Եղել է նաև մի պահ, երբ որ, այո, միջազգային հանրության ներկայացուցիչները Մինսկի խմբում փորձել են պարտադրել Իլհամ Ալիևին նույնիսկ ճանաչել Արցախի անկախությունը։ Դա եղել է 16 թվականի պատերազմից հետո, որի մասին Իլհամ Ալիևը ինքն է խոստովանել։ Եթե միջազգային հանրության Նիկոլ Փաշինյանի ասած լեգիտիմությունը այդքան հստակ էր եւ դա հստակ պետք է Արցախը լիներ Ադրբեջանի մաս, ուրեմն այդպիսի բան երբևէ իրենց պետք է թույլ չտային միջազգային հանրության ներկայացուցիչները։ Եւ չունենար կարգավիճակ փաստացի։ Նույնը Քիվեստը։ Քիվեստով միջազգային հանրության ներկայացուցիչները, ի դեմս էլի համանախագահների եւ արդեն Ամերիկայի գլխավորությամբ, մի փաթեթ էին համաձայնեցրել երկու կողմերի հետ եւ վերջի պահին միայն արդեն Հեյդար Ալիևը այն ժամանակվա հրաժարվեց ստորագրել, որով Արցախը միանալու էր Հայաստանին։ Ճիշտ է, Հայաստանն էլ զիջելու էր այդ միջանցքը Բաղձալի Ադրբեջանի համար Մեղրիով, կոնկրետ ճանապարհը, ոչ թե Մեղրի շրջանը, ոնց որ Մեղրի տարբերակով էր նախատեսել սկզբից Ռոբերտ Քոչարյանը եւ 99 թվականի հոկտեմբերի 27-ից հետո դա փոխվեց, բայց համենայն դեպս դա մի քիչ պայմանական բան է, էլ այդ միջազգային լեգիտիմությունը, որ այնպես չի, որ ինքնորոշման իրավունքը ինքը լեգիտիմ պահանջ չէր այն պայմաններում, երբ որ Ադրբեջանը ցույց էր տվել, որ ամեն կերպ փորձելու է էթնիկ զտում իրականացնել եւ այն ինչ որ արեց ոչ մեկի համար զարմանալի չէր։ Բոլորն էլ սպասում են, չէ՞, ինչ որ մեկը զարմացավ միջազգային հանրություն, օ, դու այսպիսի բան չէիր պլանավորել, դու այսպիսի բաններ չէիր ասում, ինչի հանկարծ էթնիկ զտում արեցիր։ Ոչ, սա բոլորն էլ գիտեին, որ եթե ինքնապաշտպանական ուժերը զինաթափվում են Արցախի, բնականաբար Արցախի բնակչությանը էթնիկ զտման են ենթարկելու ադրբեջանցի զինվորականները։ Այն ինչ որ արեցին Սումգայիթում, այն ինչ որ արեցին Մարաղայում, արդեն անկախ Ադրբեջանի ժամանակ, հա։ Հիմա հարցը ուրիշ տեղ է։ Մի քիչ ես չէի ուզենա, ես հասկանում եմ, հա, երկրի ղեկավարը ինքը կարող է այդ ուղղությամբ ինչ որ նարատիվներ ձևավորել, որ նաև այսօր Ադրբեջանի հետ բանակցություններում ավելի ընկալելի դիրքերից հանդես գա եւ այլն։ Ես ավելի ազատ եմ խոսելու այն ինչ որ մտածում եմ։ Իսկ ես մտածում եմ, որ մենք ուղղակի պարտվեցինք մրցակցության մեջ։ Ադրբեջանի հետ մենք 25 տարի, 94 թվականից հետո մտել ենք այսպես պատերազմը չավարտված, չակերտավոր խաղաղ մրցակցության մեջ, տնտեսական մրցակցության մեջ, որը միշտ բերում է իր հետ նաև ռազմական հզորացում։ Հասկանալի էր, որ Ադրբեջանը իր նավթային ռեսուրսներով պետք է մեծ հաջողություններ ունենա տնտեսական ասպարեզում եւ դրան պետք էր հակադրել կազմակերպված արդյունավետ պետություն։ Այն ինչ որ չարեցին, այո, նախորդ երկու նախագահները, որտեվ Լևոն Տեր-Պետրոսյանը ըստ էության պատերազմի ավարտից, 94 թվի ավարտից հետո 2 տարուց հետո արդեն հրաժարական տվեց եւ իրեն դրանում մեղադրելը մի քիչ անիմաստ կլինի, չնայած կոռուպցիայի հիմքերը, ընտրակեղծարարության հիմքերը դրվեցին Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք եւ դա էլ հենց նպաստեց այն թալանի շրջանին, որը եկավ եւ ծաղկեց Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի օրոք։ Այն ինչ որ Սերժ Սարգսյանը երեկ հարցազրույց էր տվել եւ երկարաշունչ ինչ որ արդարացումներ, հիմնավորումներ, մանիպուլյացիաներ էր անում, գիտեք, հիշեցնում էր իր վաստակի մասին, երևի սպասում է, որ իրեն արդեն նստեցնելու են, հա, բանտարկելու են, դատապարտելու են իր թալանի համար եւ հիշեցնում է իր վաստակի մասին, գիտեք, ոչ մեկ չի մոռացել, այո, ինքն էլ է ունեցել վաստակ, ինչ որ Ռոբերտ Քոչարյանն էլ է ունեցել ինչ որ վաստակ արցախյան հաղթանակների մեջ, հա, ոչ հիմնական իհարկե, մենք գիտենք ովքեր են եղել հիմնական այդ վաստակում վրա այդ բեռը, բայց ամեն դեպքում նաև իրենք են ունեցել, բայց իրենք ի դերև արեցին իրենց վաստակը այդ 20-ամյա թալանով, մեր պետականության մարմինը ոչնչացնելով։ Այդ մրցակցությունը, որ մենք պարտվեցինք Ադրբեջանին, իրենց պատճառով է եղել։ Եվ իրենք, որ հիմա գալիս են լոլոներ են ասում, մեկը ասում է մի քանի տոկոս մեր տնտեսությունը աճել էր իմ օրոք, այս մեկը ասում էր իմ օրոք պատերազմ չեղավ, չնայած 16 թվին եղավ, այսինքն ինքը տարածքները պահողներ եւ այլն եւ այլն։ Գիտեք, այդ միջազգային տնտեսական կոնյուկտուրան, ինչ որ փոքրիկ հաջողությունները եւ այլն մեզ բավարար չէին։ Մեզ պետք էր գոնե իրենք չթալանեին, որտեւ եթե այդ կոռուպցիան չլիներ, այո, արդյունավետ տնտեսությունը, արդյունավետ պետությունը հնարավոր էր լինելու։ Չգիտես ինչի Սերժ Սարգսյանը մեր բոլոր դժբախտությունները կապում է 18 թվականից հետ եւ հեղափոխության հետ, լրիվ հակառակն է։ Հեղափոխությունից հետ փորձ արվեց շտկել այն կործանման հետևանքները, որին բերել էր Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի կառավարումը։ Ինքը չգիտես ինչի մոռանում է, որ հենց իր պաշտպանության նախարարությունը, իր գլխավոր շտաբը զեկույց էր ներկայացրել, իրեն էր ներկայացրել, դեռ ինքն էր այն ժամանակ իշխանությունը, որտեղ ասել էր, որ մենք պատրաստ չենք պատերազմի, որ համակարգը, տնտեսությունը, պետությունը, բանակը, ոչ մի բանը պատրաստ չի պատերազմի, իր կառուցած պետությունը պատրաստ չի պատերազմի։ Եւ դրա համար էր ինքը ամեն գնով փորձում զիջումների եւ այլ տարբերակով գնալ ինչ որ հարցի լուծմանը։ Ես կարծում եմ, որ եթե մենք ունենայինք այդ արդյունավետ պետություն, ունենայինք բանակ եւ գիտեք, նույն 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ մենք այնց չի որ հեշտ հանձնվեց Հայաստանը, Արցախը, հա, այդ 44 օր դիմադրելը նման մեծ կոալիցիային, որի թիկունքում կանգնած էր Ռուսաստանը, դա նշանակում է, որ նույնիսկ այդ ծանր տնտեսական, ծանր ռազմական վատ պայմաններում ուղղակի մեր զինվորների քաջության, հայրենասիրության, մեր ժողովուրդը ուրիշ որակներ ունի, էլի, փառք եւ պատիվ իրոք, բայց այդպիսի բեռ ունենալով այդ քաջությունը, հայրենասիրությունը բավարար չէր լինելու։ Դա է խնդիրը։ Ես ճիշտ եմ հիշում, հիշում եք այդ 80-ականների զենքով էին կռվում այդ 16 թվականի Սերժ Սարգսյանի խոսքը չէր։ Հիմա ինքը ասում է, որ ինչ որ բանակի վիճակը գիտեք, ինչ որ թիվ է ներկայացնում, ասում է 1000 քանի իլ ես իմ ինչ ինքնաթիռներ են եկել Հայաստան զենքով Ռուսաստանից։ Կներեք, էլի նախ սկսենք նրանից, որ դա մի քանի տասնյակ գնացքներ է, այդ ամեն մի իլի պարունակությունը մի երկու վագոնի երևի զենք զինամթերք է մի քանի վագոնի։ Երկրորդը, ես չգիտեմ ինչ է ինքը բերել, ինչ աղբ է նաև բերել։ Ես հիշում եմ նաև Ռոստովից ինչ աղբեր էին զիբիլ բառից բուն իմաստով գնել էին, այդ կոռուպցիային, էլ նույն կոռուպցիայի հետևանքով բերել էին, լցրել էին պահեստներ, որ հետո ոչ էլ կարողացել են օգտագործել։ Եվ ինքն է, այո, ինքն է խոստովանել, որ մենք կռվել ենք, ես իմ 70-ականների, 80-ականների զենքերով։ Բա ինքը երբ է այդ խոստովանել։ 16 թվականին։ Բա ինչ էր անում մինչև 16 թվական։ Ինքը մեկ էլ իր զույգը քաղաքական Ռոբերտ Քոչարյանը, ինչ էին անում իրանք։ Այդ ինչի մեր բանակը հասավ նրան, որ իրենց ջիպերը մեր տանկերից մեծ էին ու ավելի բազմաքանակ։ Այդ ոնց եղավ։ Հիմա մեծ-մեծ խոսալ, հա, կամ ինչ է ասում, ասում է Նիկոլ Փաշինյանի բանը խանգարեց, ոչ մի թեզականություն, ոչ մի թեզական էր դառել։ Ուղղակի երեսպաշտությունը չափ ու սահման պետք է ունենա, էլի։ Հեղափոխությունից ամբողջ անմիջապես հետո ամբողջ հանրապետական կուսակցությունը լցվել էր մեղադրելու Նիկոլ Փաշինյանին եւ հեղափոխությանը, որ նրանք հատուկ եկել են հողեր հանձնելու։ Ամբողջը լծված էր դրան։ Ամեն մի քայլ, ամեն մի փոքր ինչ որ դրական ուղերձ Նիկոլ Փաշինյանի կողմից Ադրբեջանին, որ այս հարցը օրինակ պետք է լուծվի երեք կողմերի շահերին համապատասխան եւ Ադրբեջանի եւ Հայաստանի եւ Արցախի, միանգամից աղմուկ, մի աշխարհի մեկ աղմուկ էին հանում, թե տեսեք, բա որ ասում են, ինքան եկել է, որ Ադրբեջանի շահերին համապատասխան այս հարցը լուծի, տարածքներ ուզում ա տա։ Բա այդ չէիք ասում ձեր շարմազանովներին են մնացածին, որ էս ինչ ես ասում, էս ինչի ես մղում ես մարդուն ոչ մի թիզականության դաշտ։ Թե ձեր նպատակը իշխանությունն էր ընդամենը, որ թալանին նորից վերադառնաք։ Մի ամիս էլ չկարողացաք առանց թալանի ապրել, սկսեցիք ստեղ այնտեղ մանիպուլյացիաներ, կեղծ մեղադրանքներ բան անել։ Հիմա տեսեք ինչ զուգահեռ կա նաև Ստեփանակերտի հետ կապված։ Նույն այդ պահով ինքը ասում է. ես որ Ստեփանակերտ էի գնացել, իրեն հիշացնում են, հարց են տալիս, ինքը ասում է. ես այն ժամանակ էլ էի ասում, որ եթե զիջումների չգնանք, իսկ այո, ինքը, գիտեք, դեռ իր պաշտոնավարման օրոք իր դեմ MC փաթեթ էին դրել, այն ժամանակ Նիկոլ Փաշինյան չկար, որ ինքը գնացել էր Ստեփանակերտում, իշխանություններին Ղարաբաղի համոզում էր, որ պետքա զիջումներ անենք, զիջումներն է որ նա առանց ոչ մի կարգավիճակի այդ տարածքները պետք է ազատագրված տարածքները պետք է վերադարձվեր։ Այդ էր զիջումները։ Եվ այնտեղ իրեն ասել էին ոչ, չէին համաձայնվել, այդ դրա հիման վրա էլ ինքը ասել էր. հիմա որ չեք համաձայնվում, վաղը մյուս օր Ստեփանակերտ, Ստեփանակերտ եք երգելու, ոնց որ հիմա ղարս-ղարս ենք երգում Երևանում նստած։ Բա ինքը այդքան բանը որ գիտեր, այսինքն ինքը ընդունում է նաև, որ Արցախի իշխանություններն էլ են դեմ եղել, ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ նաև Արցախի իշխանությունները այդպիսի անհեթեթ փաթեթին, որ առանց ոչ մի բանի դու զիջումներ պետք է անես, ոչ կարգավիճակ, ոչ երաշխիքներ, ոչ մի բան, ուղղակի միակողմանի ինչ որ զիջումներ պետք է արվեր, ինչա թե Ադրբեջան չհարձակվի։ Այսինքն խաղաղություն տարածքների դիմաց սկզբունքով։ Այդքան բանը իմանալով դու հիմա մեղադրում ես գործող իշխանություններին, հեղափոխությանն ես մեղադրում, ու դու ես նաև խթանել այդ ոչ միստիզականությունը քո խամաճիկների, քո ուրեմն թիմակիցների միջոցով։ Ոնց կարելի է այդ աստիճանի չսիրել սեփական երկիրը, այդ վաստակը ունենալով, որի մասին հիշում եք։ Գիտեք, այդ երբ որ սովետական միությունը փլուզվեց, իհարկե շատ լուրջ տրանսֆորմացիա տեղի ունեցավ մարդկային հոգեբանության մեջ։ Դա ես չեմ ուզում ասեմ, որ միայն Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին էր վերաբերում։ Այդ նոր արժեքները երբեմն, որը որ շատ լավ արժեքներ են, արևմուտքից եկող ազատության, հավասարության այդ արժեքները, բայց զուգորդվում են նաև չկայացած հատկապես մարդկանց մոտ այդ ընչաքաղցության, նյութապաշտության արժեքներով։ Գիտեք, արևմուտքում, այո, հարստանալը ամոթ բան չէ եւ բոլորն էլ ձգտում են հարստանալու։ Եվ դրա վրա է այսօրվա շուկայական տնտեսությունը։ Կարող են քննադատել, քննարկել, հիմա կա լուրջ դիսկուրս կա, հա, պոստկապիտալիզմի դիսկուրսն է, որ ասում է, որ եթե ամեն ինչի նպատակը շահույթն է, դա ոչ մի լավ բանի չի բերում արդյունքում, ոչ արդարություն, ոչ ուրեմն բավարարվածություն հոգեկան չի բերում, ոգեղենությունն է վնասվում դրանից, գուցե։ Չնայած արևմուտքում այլ լուծումներ գտել են դրան։ Բայց համենայն դեպս դա հակակշռվում է ինչ որ մարդկային այլ արժեքներով, որը այո, մեր մոտ սկսեց նսեմացվել, ուրեմն սովետական փլուզումից հետո մեր մոտ նկատի ունեմ ամբողջ հետխորհրդային ուրեմն տարածքում, որովհետև շուկայական արժեքի, շուկայական արժեքների այդ կշիռը, ծավալը այնպիսին էր, որ լավ չընկալվեց, ճիշտ չընկալվեց հասարակության կողմից, ժողովրդի կողմից եւ նրանց ձեռքով, որ իշխանություն, ում ձեռքը իշխանություն էր ընկել, նրանք սկսեցին ուրեմն այդ ամբողջը, դա եթե նպատակը շահույթն է, ուրեմն կարելի է ցանկացած խախտում անել, եթե գլխավոր նպատակը դա է։ Ինչքան ուզում ես արանքում ասա, հա, դա է, բայց օրենքները պիտի պաշտպանես եւ այլն, մարդիկ սկսեցին թալանել, մնացածի հաշվին հարստանալ, ոչ թե օրենքի տառին համապատասխան, այլ նաև կոպեկներով սեփականաշնորհելով այն ինչ որ 60-70 տարի ավագ սերունդները ուրեմն ստեղծել են եւ հիմա դարձել են թոշակառու եւ կոպեկների ուրեմն հույսին են մնացել, իսկ այդ մարդիկ հարստանում էին ագահավարի։ Նույն Սերժ Սարգսյանը, երբ որ Հայաստան էր եկել, հատուկ ոլորտներ իրեն տրվեց, որ ինքը այսպես իր բարեկեցության հարցեր լուծի։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ ոնց էին հիշատակում այն պատմությունը, որ բոլոր մամուլի միջոցներին, լրատվամիջոցներին ինչ որ գումար էր տրվում իշխանությունների կողմից եւ այդ միջնորդը Սերժ Սարգսյանն էր, 10 հազարական դոլար պետք է տաներ, եւ հետո արդեն խոսակցություն է լինում, Արամ Աբրամյան ասում է, բայց ինձ 5000 է միշտ տվել Սերժ Սարգսյանը, այսինքն այն կեսը յուրացնում էր։ Տեսեք, մանրախնդիր ջիշով կա բառ դժվարանում եմ չօգտագործեմ, էլի, այսինքն կառավարությունը քեզ փող է տալիս, որ տանես ներքին կարգով բաներին տաս, էդ էլ կառավարության մեղքը իհարկե, որ այդպիսի կաշառքներ է բաժանում լրատվամիջոցներին, ու դու գնում ես դրա կեսը, կեսն ես տանում տալիս, այն մյուս կեսը յուրացնում ես, ասենք լրիվ գրպանային շահերը գերակշռել են այս մարդու մոտ միշտ, թող չխոսի Արցախից, հայրենիքից, այդ իր վաստակը լրիվ ինքը զրոյացրեց այդպիսի վերաբերմունքով սեփական պետության հանդեպ։ Մենք բոլորս գիտենք ինչ կոռուպցիոն համակարգ էր ձևավորվել իր օրոք եւ նաեւ նա իր նախորդի օրոք։ Փաստորեն Խորհրդային Միության հարստանալու ավանդույթները, այդ կոռուպցիան եկավ այստեղ, ետխորհրդային շրջան, եւ կապիտալիզմի այդ հարստանալու հետ միաձուլվեց եւ դեռ մինչեւ հիմա մենք չենք կարողանում առանձնացնենք։ Հիմա ի պատիվ գործող իշխանությունների եւ ով ոնց ինչ ուզում է թող մեղադրի ինձ աջակցելու համար այդ նման հարցերում իշխանություններին, գիտեք, երբ որ իշխանության ղեկավարը փորձում է ցույց տալ, որ ինքը ժողովրդի մոտ է կանգնած, որ հեծանիվով կարող է աշխատանքի գնալ, չեմ ասում ամեն օր հեծանիվով է գնում, բայց մի անգամ, երկու անգամ էլ թեկուզ ցուցադրական ցույց է տալիս, դա արժեքների, այդ նոր արժեքների ավելի այսպես գեներացնելու, տարածելու նպատակով է արում։ Վերջը վերջով կներեք, էլի։ Հիմա այս նախորդ նախագահները մարդը 10 տարի պաշտոնավարել են եւ տեսնում ենք ինչ հարստություններ են կուտակել։ Ռոբերտ Քոչարյանի ընդհանրապես այդ անշարժ գույքերը անվերջ են, ասես թվարկում, թվարկում, թվարկում են, չի թվարկվում։ Այնքան կուտակել, կուտակել, կուտակել է, թե ուր է տանելու հետը, չգիտեմ։ Այդ մարդիկ այդքան ունեցվածք կուտակեցին եւ դա տեսանելի էր, բայց Նիկոլ Փաշինյանի վրա արհեստական դնում են, շառ են անում, մի հատ Կանադայում տուն ունի, հետո պարզվում է ինչ որ fake լրատվամիջոց են ստեղծել հատուկ, մի քանի օրում ստեղծել են, այդ fake-ը տարածել է, հետո միանգամից հերքվում է, որ այդպիսի բան չկա։ Հետո Ֆրանսիայում ինչ որ տուն, այնքան որ ինչ որ մի թեթև բզբզան տարածեն, սուտ է, մի երկու հոգի էլ լսի, այն որ ասում է но остаток остался, հա, այտենց անեկդոտ կա, չէ, ասում է բանը Մոյշան շատ վատ մարդ է, երկու հրեան խոսում են, ասում են այդ Մոյշայի հետ չեմ շփվում, ասում են ինչի դե շատ վատ մարդ է, ասում ինչ արե։ Դե ինչ որ պատմություն էր հետը կապված, կամ ինքն էր ինչ որ վերարկու գողացել, կամ իրա վերարկուն էին գողացել, չեմ հիշում հստակ, բայց այդ գողության հետ կապված ինչ որ խոսակցություն կար հետը կապված, դրա համար sense տպաբան է մնացել, էլի, նստվածք է մնացել։ Հիմա այդ տենց այդ սկզբունքով ինչ որ բաներ շառեր տարածեն, այն դեպքում եւ որ մենք տեսնում ենք, որ ամեն դեպքում գործող վարչապետի ընտանիքը բավականին համեստ է ապրում, տղան աշխատանք փնտրում, պարբերաբար լսում ենք, հա ինչ որ միտեղ տեղավորվում է աշխատանքի, ընդ որում այդ միտեղը ոչ top մենեջեր է ինչ որ տեղ, որ միլիոնավոր դոլարների աշխատավարձներ, դա հասարակ ինչ որ մի հատ աշխատանքի կամ աղջիկը եւ այլն։ Անձի մակարդակով։ Եկեք Բայց անձինք են արժեքները փոխում, հասկանում եք։ Անձինք են, չէ, փոխում, մանավանդ երբ որ այդ անձինք առաջի դեմքերն են։ Եւ երբ որ կրթության քարոզչություն ա տանում գործող իշխանությունը, ես հիմա ընդամենը համեմատում եմ գործող վարչապետի գործող իշխան նախինների, ես գործող վարչապետի թերությունները անդադ երբ որ առիթ լինում է դրա մասին խոսում եմ, նես չի որ հիմա սրբացնում եմ, հա, բայց համենայն դեպս այդ համեմատության մեջ սար ու ձոր ա ուղղակի, ու այս մարդիկ ուղղակի խոսալու իրավունք չունեն, քննադատելու նույնիսկ իրավունք չունեն, բարոյական իրավունք չունեն։ Ինչ ա նշանակում դու տապալես ամեն ինչ, հետո երբ որ գա վերջի պահին 2 տարի առաջ պատերազմից իշխանություն փոխվի եւ այնքան զենք առնի գործող իշխանությունը, գործող վարչապետը, ինչքան դու քո ամբողջ պաշտոնավարման ընթացքում չես առել, դու էլի ասես ինձանից հետո բանակի վիճակը սկսեց վատանալ, ոնց որ էլի այդ հարցազրույցի ժամանակ է ասում։ Պատկերացնում եք, ինքը ասում է, ուրեմն իր օրոք լավ էր բանակի, 16 թվին լավ էր, այդ որ 80-ականներով, 80-ականի զենքերով էր կռվում, այդ որ խոստացել էր հա Արցախի հարցը լուծել եւ դրա պատճառով էլ նաեւ Կարեն Կարապետյանին բերեց դրեց վարչապետ։ Այդ ամեն ինչ ուրեմն լավ էր, հենց հեղափոխությունը եկավ ու սկսեց հսկայական ծավալի զենք զինամթերք գնել Հայաստանը Ռուսաստանից, այդ ժամանակ վատացավ բանակի վիճակը։ Իդեպ, հա, Կարեն Կարապետյանի Այո, ես էի ուզում հիշեցնել, իդեպ փաստացի այդ հարցազրույցի ժամանակ Սերժ Սարգսյանը ընդունեց, որ Ռուսաստանի Դաշնությունը Կարեն Կարապետյանին էր տեսնում որպես Սերժ Սարգսյանին փոխարինող վարչապետ։ Ես դրա մասին վաղուց եմ խոսել եւ խոսել եմ, որտեվ տեղեկացված եմ եղել, տեղյակ եմ եղել եւ այո, նաեւ Սերժ Սարգսյանի արտահոսքերի շնորհիվ այսպես տարբեր շրջանակներում հասել է նաեւ ինձ, թե ոնց է տեղի ունեցել հեղափոխությունը եւ նաեւ ավելի վաղ, ավելի վաղ։ Իսկ հեղափոխությունը, եթե ուզում եք, սկսվել է 16 թվականին, ոչ թե 18։ Իհարկե ավելի վաղ, որտեղ Սասնա ծռերն էլ եք հիշում այդտեղ։ Հիմա կասեմ, ավելի վաղ են իմաստով, որ հայ ժողովուրդը ընդհանրապես միշտ դիմադրել է։ Հայաստանում միշտ եղել է արթուն, ուժեղ ընդդիմություն, միշտ։ Եվ այդ ընդդիմության առկայությունը, մշտական պայքարը թույլ չեն տվել գերկենտրոնացում իշխանության մի մարդու ձեռներում։ Ինչպես որ Ադրբեջանում եղավ, որ Ադրբեջանում հիմա քաղաքասարակություն ընդդիմություն չկա, բոլորին ոչնչացրել են ուղղակի։ Իսկ Հայաստանում հնարավոր չեղավ դա անել, որովհետև հայ ժողովուրդը չի սիրում դիկտատուրա, չի սիրում ավտոկրատիա, ինքը միշտ ազատության համար պայքարում է։ Բայց համենայն դեպս այն վերջին արարը 16 թվականին, երբ որ տեղի ունեցան այդ Սասնա ծռերի հայտնի դեպքերը, որը եւս մանիպուլացվեց Սերժ Սարգսյանի կողմից, ինչպես հիմա է արդեն պարզ դառնում, մանիպուլացվեց այն իմաստով, որ ինքը այն ինչ որ 16 թվականի ապրիլին խոստացել էր ռուսներին, այսինքն Լավրովի պլանին համաձայնվել, ինքը ասեց՝ դե չեք տեսնում ինչա կատարվում, արդեն իմ դեմ ահաբեկչական ակտ են կազմակերպում իր ձևակերպմամբ, վստահ եմ, չնայած իր օրոք Արևմուտքը պահանջեց, որ դա չկոչվի ահաբեկչական ակտ եւ չկոչվեց։ Միակ ահաբեկչություն անվանողը այդ ամեն Ռուսաստանն էր եւ Ռուսաստանի դեսպանատունը, որտեւ իրենց պլանները խախտվեցին դրանով։ Եւ Սերժ Սարգսյանը այն ինչ որ խոստացել էր ռուսներին, ասաց՝ չեմ կարող հիմա անեմ, որտեւ էս ըմբոստացում կա իմ դեմը։ Ռուսները ասեցին՝ լավ, դե եթե դու չես կարա, մենք մարդ կուղարկենք, ով որ կանի դա, ով որ կկարողանա։ Ուրեմն վարչապետիդ կփոխես, այն ժամանակ Հովիկ Աբրամյանն էր։ Կդնես այս մարդուն։ Այս մարդը կգա, հենա 2 տարի հա չէ քեզ մնացել, դու էլ ասել ես, չէ, չես ուզում շարունակես։ Ինքը կգա, հետո էլ արդեն սահմանադրություն ես փոխում, կդառնա վարչապետ, եւ այդ հարցը ինքը արդեն ինքը կկարողանա։ Կարեն Կարապետյանը Կարեն Կարապետյանի մասնախոսք։ Կարեն Կարապետյանը գալիս է 2 տարի իմիջը իր այսպես որպես լավ վարչապետի ձևավորում են, ինչ որ կոռուպցիայի դեմ պայքարներ ա թեթև անում, իսկ մեր մոտ այնքան էին կարոտ այդ կոռուպցիայի դեմ պայքարին, որ նույնիսկ այդ թեթև մի քանի բաներ արդեն ասեն, օ, այս մարդը ոնց որ թե իրոք ուզում է ինչ որ բան անի, էլ չգիտեմ, որ FSB-ի բարձրաստիճան պաշտոնյա է, քանի որ գիտեք Գազպրոմում top մենեջերները բոլորը պարտադիր պիտի կապ ունենան, որտեղ Գազպրոմը տրված է FSB-ին, հա։ Հիմա այս մարդը ուրեմն նաև ընտրությունների ժամանակ առաջի դեմքով եւ այլն, գիտեք, Կարեն Կարապետյանի դեմքով ամբողջ քարոզարշավը արեցին։ Սերժ Սարգսյանը հասկանալով, որ եթե թողնում է Կարեն Կարապետյանին, այո, նաև Արցախի հարցը, այն ինչ որ ինքը ամեն դեպքում ուզում էր խուսափեր, անդադ սենց խաբելով, ձգելով, փորձում էր իբր իր պատկերացրած լուծել, այդ ժամանակ ռուսները ասում են ոնց որ թե այս մարդը չի ուզում գնա։ Ինքը ասեց, Սերժ Սարգսյանը ասեց, որ հələ մի քիչ էլ կձգենք, եւ այդտեղ է, որ ըստ էության այն պայթյունը, որ ամեն դեպքում պետք է տեղի ունենար, ռուսները ոչ միայն չխոչընդոտեցին, ոնց որ Սերժ Սարգսյանը ուզում ներկայացնի, ամբողջ մեղքը հեղափոխության պատասխանատվության թողնելով արևմուտքի վրա, չգիտես ինչի, այլ ռուսները առաջի աջակցողը եղան հեղափոխության։ Ինչու՞։ Որովհետև լրիվ պետական ուրեմն ուժային համակարգը, որ մենք գիտենք այն ժամանակ ենթակա էր Ռուսաստանին, անվտանգության ծառայությունները, ոստիկանություն եւ այլն, ամբողջը ըստ էության աջակցեց հեղափոխությանը, եւ դա մեծ բարեբախտություն էր հայ ժողովրդի համար, որ ռուսները սխալ հաշվարկ էին արել, որ կարան Կարեն Կարապետյանին բերեն դարձնեն ուրեմն վարչապետ։ Այդ հեղափոխությունը իրանք ուզում էին ուղղակի օգտագործեն, Կարեն Կարապետյանին վարչապետ բերեն, դրա համար էլ խրախուսեցին, որովհետև այսինքն Փաշինյանը հեղափոխության պարագլուխը լիներ, բայց փոխվեր Կարեն Կարապետյանը։ Օգտագործեին Փաշինյանին, ինչ որ մի պաշտոն տային, չգիտեմ ինչից էին ենթադրել, որ Փաշինյանը օրինակ համաձայնվելու ազգային ժողովի նախագահի պաշտոն։ Համենայն դեպս, չէ, մտքներով չէր անցնում, որ կարող է հաջողի Փաշինյանը այնքան ժողովուրդ հավաքի, որ ժողովուրդը ուղղակի կաթված է արանի պետական համակարգը ամբողջությամբ եւ ասի, եթե ես չլինեմ վարչապետ, ոչ մեկ վարչապետ չի լինի։ Չէին պլանավորել, որտեվ ասում եմ, այնտեղ էլ հաշվարկողները նույն կոռուպցիայի հետևանքով պաշտոնից նստած, փորձագետներից սկսած, մինչև այդ որոշումներ կայացնողը, բոլոր կոռուպցիոներներ են։ Կոռուպցիան փտախտ է, անարդյունավետության հիմքն է ցանկացած պետական համակարգի։ Այդ թվում, երբ որ սխալ մարդը սխալ տեղում է հայտնվում, ինքը սխալ հաշվարկներ անում, որովհետև դրա խելքը չունի, որ ճիշտ հաշվարկ անի։ Դրա համար էլ անդադ տանուլ են տալիս։ Դրա համար էլ կոռուպցիայի պատճառով Ուկրաինայում հույս ունեին, որ 3 օրում պիտի գրավեն, որ փուչիկներով գնացել են, որ ոչ թե գրավեին, տանկերի մեջ փուչիկներ էր, որ այնտեղ բան պարատ պետք է անեն։ Գնում էին պարադի Կիևում, որտեվ ինչ որ մեկը այնտեղ գեներալներից մեկը, որը որ FSB-ի 5 միլիարդ դոլար ստացել էր հատուկ նրա համար, որ այնտեղ հասարակության նախապատրաստի ռուսական զորքերին փուչիկներով ընդունելու համար, պարզվեց, որ կերել էր, յուրացրել էր, այդ էլ կոռուպցիայի հետևանքները։ Նույնը ստեղ էր, նույնը ստեղ էր։ Եվ այդ ամեն ինչը բերեց նրան, որ մեծ բարեբախտություն էր, երբեք հայ ժողովուրդը դժվար թե, նույնիսկ այդ անդադ դիմադրությունը որ կար, դժվար թե այտենց հեշտ հաջողացներ իշխանափոխություն, այտենց արմատական իշխանափոխություն, այսինքն ինքը համակարգափոխություն չէր, այդ իմաստով հեղափոխություն չէր, որտեղ ֆորմացիա չփոխվեց, բայց այնպիսի հոգեբանական, բարոյական փոփոխություններ եղան, էլիտայի փոփոխություն եղավ, որ կարելի է, այո, սխալ չենք անում, երբ որ անվանում ենք դա հեղափոխություն։ Եւ հիմա ասենց մանթո վիճակում հետին թվով մեղադրում են արևմուտքին, ասում է պետք է ինոագենտների օրենք ընդունենք, 2 ամիս էլ եթե հեղափոխություն չլինի, բա հիմա արդարանում է, որտեվ իրեն քոչարյանականներն են, չէ, նաև մեղադրում անդադ, թե դու հանձնեցիր Նիկոլ Փաշինյանին, ինքը հիմա արդարանում է, չէ, այ մի քիչ էլ որ ձգվեր, հեսա բանը, նախ Նիկոլ Փաշինյանին չկարող է եւ չազատեինք ամնիստիայով, հա, բանով, համաներումով, հետո այդ օրենքը կընդունեինք, այսինքն ասես մազ էր մնացել, չստացվեց էլի մոտավորապես, բայց իրականում Սերժ Սարգսյանն էլ իր փայ վրեժը լուծեց Ռուսաստանից, ասեմ ձեզ, երբ որ Կարեն Կարապետյանին չհանձնեց իշխանություն։ Ամեն դեպքում ազգային ժողովում որոշողը ով էր։ Մեծամասնությունն էր, չէ՞։ Ով էր մեծամասնություն ազգային ժողովում մայիսի 8-ին 2020 թվականին։ Սերժ Սարգսյանի Սերժ Սարգսյանի կուսակցությունը, որը ինչքան անհրաժեշտ էր, այդքան պատգամավորի ձայն տվեց, որ այդ մնացած այն Դաշնակցություն բարգավաճով բանով Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրեն։ Հիմնական ասելիքը Սերժ Սարգսյանի ո՞րն էր։ Այ Փաշինյանի հիմնական ասելիքը դա էր, որ հենց ի սկզբանե պետք է հայտարարվեր Արցախը Ադրբեջանի կազմում, ես դա չեմ արել, ես մեղավոր եմ ուրեմն, եթե դուք համարում եք, որ պետք է անեինք, չարեցի, մեղավոր եմ։ Սա Փաշինյանի ասելիքն էր։ Սերժ Սարգսյանի ասելիքը ո՞րն էր հարցազրույցի ընթացքում միջոցով։ Բացի նրանից, որ ինքը ընդունեց, գուցե առաջ էլ է ընդունել, ես առաջի անգամ եմ լսում համենայն դեպս իր շուրթերից այդ Կարեն Կարապետյանի պահը, որ Ռուսաստանը դրա համար էլ չխոչընդոտեց, իր ասած չխոչընդոտեց, ես ասում եմ օժանդակեց հեղափոխությանը։ Մեկ էլ այն էր, որ ինքը ասեց, որ նոր փաթեթ է եղել, նոր ուրեմն բանի արցախյան կարգավորման նոր փաթեթ է եղել։ Ինձ համար հետաքրքիր էր, որ ինքը ասեց, որ մինչև այդ եթե եղել է երեք սկզբունքների, մադրիդյան սկզբունքների հիման վրա բոլոր խոսակցությունները արցախյան հարցի լուծման, ապա այդ նոր փաթեթի ընթացքում, թե կարող եմ սխալվել, այդ նոր փաթեթը քննարկման հիմքը եղել է արդարություն գաղափարը, որը որ շատ հեղեղուկ է իհարկե, այո։ Եվ նաև կարևոր էր, որ ինքը ամեն դեպքում ընդունեց, որ պատերազմի մասին ինքը իմացել, որ լինելու է պատերազմ։ Եվ այնպես չի էլի իր օրոք էլ էր, չէ, այդ 16 թվի պատերազմը իր օրոք էլ եղավ, այնպես չի, որ հեղափոխության հետևանքով եկավ պատերազմը։ Այդ խաղաղություն տարածքների դիմաց դա Բոլթոնի հայտարարությունն էր։ Ես հիշում եմ, նա Հայաստանից գնաց եւ ասեց. «Դուք պետք է որոշեք», դա մինչ պատերազմն էր։ Դուք պետք է որոշեք։ Հասկանալի է, հասկանալի է։ Կամ խաղաղություն, կամ պատերազմ։ Դե այո, հենց այդ նոր փաթեթի իմաստը դա էր հենց։ Այսինքն դա 2020 թվականին չհայտնվեց այդ ձևակերպումը։ Այո, ընդհանրապես այդ փաթեթը արդեն ըստ էության 16 թվականից հետո արդեն պարզ էր, որ այդպես է լինելու, որտեվ քանի որ Ալիևը դիմադրեց արևմուտքի այդ ճնշումներին, որ պետք է ուրեմն ինքը անկախությունը ճանաչվի եւ այլն եւ այլն, Տրամպի գալուց հետո իրականում պրոբլեմը Տրամպի հետ էր կապված, որտեվ 16 թվականին, երբ որ դեռ նախորդ ուրեմն Օբաման էր, հիշում եք, 16 թվականի պատերազմի ժամանակ, եւ այդ խնդիրը կար այն իմաստով, որ Ալիևը հույս էր դրել եւ ճիշտ էր հույս դրել, ստացվեց, որ Տրամպի պաշտոնավարման շրջանում, իսկ Տրամպը 20 թվականին ավարտեց իր պաշտոնավարումը եւ 16 թվականի նոյեմբերին, չէ, ինքը եկավ իշխանության Տրամպը, եւ Ալիևը արդեն այդ շրջանում, երբ որ արդեն հույս առաջացավ իր մոտ, որ Տրամպի վրա այլ խողովակներով կկարողանա ազդել, իսկ Տրամպը լավ հարաբերությունների մեջ էր, ոսկյա հարաբերություններ, լավը քիչ է ասել, Նետանյահուի եւ Էրդողանի հետ, այն աստիճանի, որ Էրդողանի ուրեմն թիկնապանները հայ ցուցարարներին Վաշինգտոնում ծեծի են ենթարկում եւ ոչ մի հետևանք չի լինում։ Եվ ստացվեց Ալիևի մոտ, եւ այդ մրցակցությունը, որ ինքը ռազմի կուտակման, ասենք ռազմական ծավալների կուտակման տեսակետից, տնտեսության հզորացման տեսակետից հաջողել էր, հաջողեց նաև դիվանագիտական։ Այդ երեք երրորդ կոմպոնենտն էր իրեն պակասում, որ ինքը չէր թույլ տալիս իրեն ավելի լայնամասշտաբ ինչ որ բանի գնալ, որտեղ 16 թիվը, տեսեք, փոքրամասշտաբ պատերազմ եղավ, բայց շատ մեծ ճնշումներ դիվանագիտական եղավ Ալիևի վրա, որտեղ ժողովրդավարներն էին իշխանության աշխարհում, ոչ թե տրամպիստներն էին, ոչ թե ուրեմն չեմ ուզում լավ որակումներ տամ, բայց համենայն դեպս միջազգային կարգի ջատագովներն էին իշխանության, եւ Օբաման շատ կոշտ արտահայտվեց, դատապարտեցին, համանախագահները դատապարտեցին Ադրբեջանի այդ հարձակումը, 20 թվականին Թրամփը ուղղակի վեճը չէր, ընդհանրապես վեճը չէր։ Ինչ որ մեկը իրեն ասել էր, թող էս խեղճ ադրբեջանցի ժողովուրդը իր հարցը վերջապես լուծի, էլի խեղճը 20% տարածքներ ա կորցրել, 1 միլիոն էլ փախստական է, այնքան էին կաթացրել, էդ էլ Էրդողանն էր, թե Նետանյահուն էր, թե երկուսը իրար հետ ձեռ ձեռի տված համոզել են Թրամփին, տենց էլ եղավ։ Ուղղակի, երբ որ արդեն տեսան բանը բանից անցնում է եւ արդեն Ստեփանակերտ պետք է մտներ Ալիևի զորքը, արդեն Պոմպեոն, որը որ ամեն դեպքում establishment-ի ներկայացուցիչ էր, իսկ Թրամփը այն ժամանակ ավելի էր ենթակա establishment-ին, քան այս շրջանում, գոնե այս շրջանի առաջի ամիսներին, սենց ասենք, Պոմպեոն զանգել էր Ալիևին, ասել էր՝ Կոսովոյի տարբերակ կիրառենք, եթե հանկարծ մտնես Ստեփանակերտ։ Այդ հեքիաթները, թե ռուսները թույլ չտվեցին Ստեփանակերտ մտնել եւ այլն, ռուսներին ընդհանրապես բանի տեղ չէր դնում Ալիևը, կամ ռուսների հետ համաձայնեցված էր ամեն ինչ անում եւ լավ էլ կկարողանար այդ վերջի պահին, ոնց որ ի վերջո էթնիկ զտման ենթարկեց եւ ռուս խաղաղապահներին դուրս հանեց, նես չի որ ռուսների երազանքները տեղից դուրս գալ, բայց փոխհամաձայնեցված լավ էլ ստացվում էր մոտ, ինչ որ պետքա ստանալ ռուսներից, ինչ որ բանի դիմաց։ Երբեմն էլ խաբելով, այս վերջի դեպքում խաբեց, դրա համար էլ ստացավ այդ ինքնաթիռը խոցված, բայց այդ էլ եսի մեծ պրոբլեմ չդառավ արդյունքում, հա, Ադրբեջանի պետականության վրա, ասենց գլոբալ մասշտաբի։ Այնպես որ մեր մրցակցային դիրքերի հարցն է։ Մենք որպես պետություն մրցունակ ենք տարածաշրջանում, թե չէ։ Հա, հիմա այն վիճակում ենք, որ ուզենք թե չուզենք, պետքա շատ բաների հետ համաձայնվենք եւ շատ բաների առումով էլ փոխենք գոնե ռետորաբանությունը։ Այն ինչ որ իշխանությունը անում է, որտեղ ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ տարբերակ չկա եւ հիմա ասել դե այն ժամանակ տեսեք ինչ որ, այն ժամանակ ինչ որ կար, մսխումն էր, որ դեռ տեսանելի չէր եւ ուղղակի արդյունքը ստացանք 20 թվականին։ Հիմա վերականգնման շրջան է։ Մենք պետքա ժամանակ շահենք 5, 10, 20, չգիտեմ ինչքան է տևելու կան տարի, բայց այդ ժամանակը մենք պետք է շահենք, որ արդյունավետ, մրցունակ, հզոր պետականություն ձևավորենք եւ նորմալ դաշնակիցներ ձեռք բերենք, որ այլևս երբեք միայնակ չմնանք, ոնց որ 20 թվականին ենք մնացել։ Այսինքն հենց Տրամպը Միացյալ Նահանգները Տրամպի պատճառով ձեռքը հանեց տարածաշրջանից, արդեն ով որ ավելի մրցունակ էր հողի վրա, կարողացավ իր հարցերը լուծել նաև Ռուսաստանի օժանդակությամբ։ Հիմա մենք էլ մնացել ենք Ռուսաստանի գերին այն ժամանակ։ Հիմա պետք է արդեն այդ գերությունից ազատվենք, նոր եւ ճիշտ դաշնակիցներ ձեռք բերենք, նոր ավելի ուրեմն հավատարիմ դաշնակիցների հետ միասնական անվտանգային համակարգում հայտնվենք, որպեսզի կարողանանք այդ 20 տարին հզորանալ, իսկ հետո արդեն այն ժամանակ ով որ կլինի իշխանություն, այն ժամանակվա ժողովուրդը ինչ տրամադրություն եւ կարծիք էլ կունենա, այն ժամանակ արդեն կորոշի ինչ անել այդ հզոր պետականության հետ։ Գովազդ եմ ուզում հայտարարեմ եթերում, պարզապես մեկ հարց տալուց հետո։ Դուք ասում եք պետք է այս անենք, պետք է այն անենք։ Դուք տեսնում եք, պետք է գործընկերներ ձեռք բերենք, պետք է հզորանանք, պետք է այդ ամենը արդեն սկսել է արվել, պետք է ազատվենք գերությունից Ռուսաստանի, հա, այդպես ձևակերպեցիք։ Կան քաղաքական ուժեր, որոնք բավականին հոռետեսորեն են վերաբերում այդ հարցին եւ համարում են, որ Հայաստանը բնավ չի ազատվում այն, ինչ հիմա կատարվում է, չի հուշում այն մասին, որ Հայաստանը փորձում է դուրս գալ այդ ազդեցության, Ռուսաստանի ազդեցության տակից։ Գովազդից հետո այդ հարցը այնուամենայնիվ կխնդրեմ մեկնաբանել։ Գովազդը եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Շիպինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Ծանրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտա օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ծրի ա։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե։ Սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Եվ այսպես, պարոն Խուրշուդյան, կա տեսակետ, կայուն քաղաքական գործիչներ, մեկնաբաններ, համարում են, որ Հայաստանը ընդհանրապես չի էլ փորձում ազատվել ռուսական ազդեցությունից։ Ձեր գնահատականը։ Հա, ասելով չի։ Մի անգամ արդեն այդ հարցը տվեցիք եւ ես թվարկեցի։ Այո, 10-ին 10-ին հասա, ասացիք լավ հերիք, հա, այսինքն նույն բանը 10 անգամ ոնց կարելի է այդ մարդկանց կրկնել, հա, որ տեսանելի է ոնց է իշխանությունը։ Կներեք, էլի, երբ որ արտասահմանյան մեր գործընկերները, արևմուտքի մեր գործընկերները իրենք ընդունում են, որ Հայաստանը գնում է դեպի արևմուտք։ Ոչ միայն ընդունում են, ողջունում են, ասում են այդ հարցում մենք աջակցում ենք։ Լագոդինսկին մեր պարլամենտում, իսկ ինքը ղեկավարներից մեկն էր բան Եվրոնեստի։ Հայտարարեց, որ արևմուտքը աջակցում է Հայաստանի իշխանություններին։ Այդ դեպքում ինչու չկար Հայաստանը այդ ցուցակում, այս անցած շաբաթվա կամ այս շաբաթվա ընթացքում էր քննարկվում այն պոտենցիալ անդամները Եվրամիության, որոնք ունեն շանս, որոնց հետ աշխատանք է տարվելու, անգամ ոչ միայն պոտենցիալ անդամները, այլ նրանք, ում հետ կարող է սկսվել աշխատանք, տարվում է աշխատանք։ Հայաստանը չկար ոչ մի ցուցակում։ Հայաստանը դիմում ներկայացրել է։ Հայտ ներկայացրել է։ Հենց որ հայտ ներկայացնի, արդեն պաշտոնապես այդ ցուցակում կհայտնվի։ Եվ կսկսի քննարկվել, հա, այդ մի բարդ բան է, այդ ցուցակում հայտնվելը։ Հենց որ հայտ ա ներկայացնում, հայտնվում ես ցուցակում։ Բարդ բան չկա։ Հայտ ինչու չի ներկայացնում այդ դեպքում։ Պատրաստ չի դեռ որտեղ հայտին։ Հայտին պատրաստ չի։ Այդ ինչ հիմա ներկայացնի հայտ ու հայտից մինչև թեկնածու դառնալ ճանապարհ անցնի, ինչ առանց հայտ ներկայացնելու այդ ճանապարհ անցնի, հետո վերջում հայտը ներկայացնի ու թեկնածու անդամ դարձնի, նույն բանն է։ Ասում են Թուրքիան տեսեք որ թվականից սկսած եւ հայտը ներկայացրել։ Հա, եւ ում ա պետք այդ հայտը որ ներկայացրել է։ 50 տարի է սպասում է, որտեղ պատրաստ չի։ Հայտը ներկայացնելը քիչ է։ Հայաստանը ավելի պատրաստ է, քան Թուրքիան։ Եթե ինձ հարցնեին իշխանությունը, ես կասեն հիմա հայտը ներկայացրեք, որտեղ դա քաղաքական կշիռ ունի։ Ես կարծում եմ, որ այդ քաղաքական կշիռը արժե, որ թեկուզ մեկը պատրաստ չենք, բայց այդ հայտը ներկայացնենք։ Բայց նաև նենց առանձնապես մեղադրելու բան էլ չի, որ հենց այս պահին չեն հայտը ներկայացնում, մանավանդ որ Արադ Միրզոյանը ասաց, որ ամենայն հավանականությամբ կամ այս տարի, կամ մյուս տարի հայտը ներկայացվելու է։ Ընդ որում նենց էր, որ հույս էլ չունեինք, որ այս տարի կարող է ներկայացվի, բայց նույնիսկ այդպիսի բան ասվեց։ Այն արտահոսքի հիման վրա, որը որ Deutsche Welle-ի թղթակիցը ասաց, մեր ունեցած տեղեկություններով Հայաստանի դիվանագիտական կորպուսից, այսինքն եվրոպական դիվանագետները Հայաստանից իրենց արտահոսք են տվել, որ իրենց ունեցած տեղեկություններով Հայաստանը պատրաստվում է հայտ ներկայացնի։ Արադ Միրզոյանը ոչ միայն չհերքեց, ասաց, ընդ որում լրագրողը ասաց մյուս տարի, ասաց կարող է այս տարի ներկայացնենք։ Այսինքն դրա վրա այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում։ Եվ դա բերելու է նաև որոշակի խնդիրների, ինես չի որ այդ հայտով միանգամից sense քաղցրաբլիթներ են ընկնելու, խնդիրներ են լինելու Ռուսաստանի հետ, շատ հնարավոր է ԵԱՏՄ-ի հետ կապված, շատ հնարավոր է ԵԱՏՄ-ից դուրս գանք, դա ինչ որ տնտեսական խնդիրներ կբերեն, բայց այդ այն փուլն է, որ ուզենք չուզենք պետք է անցնենք, որովհետև զուգահեռաբար նաև Եվրամիությունը խոստացել է գումարներ, որ այդ անհարթությունները հարթվեն, տնտեսական խնդիրները, դժվարությունները, որ մեզ սպառնում են, հարթվեն։ Հիմա ենթադրում եմ իշխանությունները նաև մտածում են ձմեռը մի հատ դուրս գա, այդ գազի հարցն էլ, գազի եւ նաև մթերքի բանի հարցն էլ դուրս գա, որտեղ միշտ ավելի պատրաստ է լինում ցնցումների երկիրը տաք շրջանում, հա, այսպես երբ որ բերք կա, երբ որ տնտեսությունն է ավելի ակտիվ եւ ցուրտ չի, որ էներգիա շատ չի խլում տնտեսությունն էլ բնակչությունն էլ։ Բայց Ռուսաստանի բեռների տեղափոխումը Հայաստան, Ադրբեջանի թույլտվությամբ, ի դեպ, պարզապես փակագծերում հիշեցնեմ, որ հենց այս օրերին է դա արվում, իսկ այս օրերը դա նոյեմբերի այսօր 8-ն է, 9-ը, դա հենց այն օրն էր, երբ 2020 թվականին, մի խոսքով 5 տարի է անցել պատերազմի դադարից եւ այդ հայտարարությունից։ Դե այս հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացի շրջանակներում ռուսները տեսնում են, որ դուրս են մղվում տարածաշրջանից ընդհանրապես։ Այսինքն անկախ նրանցից արդեն ղազախական ապրանք է գալիս Հայաստան։ Այս այսօր ցորենը վա ուրիշ բան է, որտեղ Ադրբեջանը ասել է ընդհանրապես բացում է, կտեսնենք ընդհանրապես է բացում, թե ամեն դեպքում մի գնացքն էր, բայց եթե բացում է, ռուսները ասում են լավ, բացում, բացում է, գոնե մեր ապրանքներն էլ երկաթգծով անենք, ավելի էժան նստի, որտեղ իրանք էլ են, չէ, առևտուր անում Հայաստանի հետ։ Իրենց վրա էլ է հավելյալ թանկ արժեք նստում լոգիստիկան, երբ որ բեռնատարներով ես փոխան բերում, փոխադրում, քան թե գնացքով։ Բնականաբար հիմա փորձում են իրանք էլ ինչ որ ձևով այդ ամենից օգտվեն, մանավանդ երկաթգծերը ռուսական, իրանց հայկական երկաթգծերը ռուսական ՌЖԴ-ի ձեռքում է։ Հիմա կոնցեսիայով իրանք են սպասարկում եւ 1, 2, 3, երբ որ Հայաստանի իշխանությունները հիմնավորում կարողանան ներկայացնեն շատ ավելի ծանրակշիռ ռուսներին, որ ձեր այս երկաթգծերի կոնցեսիանիչներիս է պետք, եթե դուք նույնիսկ այս պայմաններում եւ ապաշրջափակվում ենք, նույնիսկ այդ պայմաններում չեք կարողանում աշխատացնեք այդ երկաթգծերը, որ գնացեք ստեղից, մենք ուրիշին կտանք օրինակ, չէ։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով իրանք փորձում են ակտիվանալ այդ եղած հնարավորություններից օգտվելու համար։ Այդ չասած, որ նաև տնտեսական ազդեցությունը, երբ որ լոգիստիկան ավելի հեշտ է երկու երկրների միջև, Ռուսաստանի տնտեսական ազդեցությունը Հայաստանի վրա ավելի կմեծանա, որտեղ կախվածությունը ավելի կմեծանա Հայաստանի Ռուսաստանից, եթե ավելի էժան կարող ես Ռուսաստանից ապրանք բերել, ճանապարհածախսը ավելի նվազում է, դու ավելի շատ կուզես այնտեղից բերել քո բիզնեսմենները համենայն դեպս, եւ դա էլի ծավալը կմեծացնի առևտրաշրջանառության, իսկ նշանակում է վաղը եթե Ռուսաստանը կտրի այդ ապրանքաշրջանառությունը, քեզ ավելի ցավագին կլինի։ Կախվածության ձևերից մեկն է, որը շատ վտանգավոր է եւ պետք է դրանից խուսափել ինչ որ ձևով։ Իսկ մենք կարծես թե այդ ուղղությամբ ավելի խրվում ենք, ոնց որ Դե ոչ թե խրվում ենք, դա օբյեկտիվ է, դե ապաշրջափակում ա լինում եւ երկաթգծերը նորմալ աշխատելու են այն ուղղությամբ դեպի Ռուսաստան, իսկ դեպի Եվրոպա Թուրքիան չի բացում, բնականաբար տենց պետք է։ Այսինքն Հայաստանը չի կարող ասել, չէ, ոչ, մենք չենք ուզում։ Իհարկե, հակառակը պետք է ուրիշ ուղղությամբ աշխատի, որ Թուրքիան էլ բացի այնտեղ, որ Եվրոպայի հետ էլ այդ նույն պրոբլեմը չունենանք, այսինքն թանկ չնստի բեռներ փոխադրելը եւ նույն ուկրաինական ցորենը արդեն կարողանանք երկաթգծով բերել Թուրքիայով Հայաստան։ Այն ինչ որ հիմա ասում են ինչի ուկրաինական չէր, որովհետեւ ուկրաինական ավելի թանկ է մեկը լինելու։ Ինքը մի քանի հատ փոխանցում պետք է լինի, այսինքն մի հատ պետք է նավերով, ուրեմն բեռնեն նավերով բերեն հասցնեն Փոթի, Փոթիից էլի գնացքով, այսինքն մի քանի տեղ վերաբեռնումը ինքը հավելյալ ծախս է։ Էլ չեմ ասում, որ վտանգ կա այն նավերի համար, որոնք որ Սև ծովով են գնում, խոցվելու։ Այդքան հեշտ չի, գիտեք, ցորենի արտահանման եկա բանակցություններ էին վարում Ռուսաստանը Ուկրաինայի հետ, Թուրքիայի միջնորդությամբ եւ այլն։ Դա 25% էլ Թուրքիան բան էր վերցնում, իր փայն էր վերցնում այդ ապրանքաշրջանառությունից, որը բերեց նրան, որ ուկրաինացի փորձագետները անվանում էին Էրդողանին մառաջոր։ Այսինքն այս վիճակում մեզանից 25% քերում է, ինչա թե ինքը միջնորդ է բանի։ Շնորհակալ եմ եւ վերջին թեման, որի մասին կուզենայի զրուցել ձեզ հետ եւ ձեր մեկնաբանությունները ստանալ, Նարեկ Կարապետյան Թաքեր Կարլստոն հարցազրույցն է։ Ինչը կառանձնացնեիք, այդ մասին շատ են հիմա խոսում։ Ես մի քանի հարց պահել եմ, պատրաստել եմ, բայց կուզենայի սկզբում ձեզ լսեի։ Թաքեր Կարլսոնը հայտնի է իր պահպանողական, մի քիչ էլ դավադրապաշտ հայացքներով։ Ճիշտ է, ինքը պարբերաբար իր եթերներում հնչեցնում է ի պաշտպանություն հայ ժողովրդի եւ Արցախի ժողովրդի ինչ որ մտքեր եւ այլն եւ այլն, ես երբեմն նույնիսկ կիսվել եմ իր այդ եթերներով, որտեղ մի տեսակ հակառակ է գնում այսօրվա մեյնստրիմին, արևմտյան եւ տրամպիստական նույնիսկ հիմա արդեն, որը որ ամեն գնով աչք է փակում Արցախի այդ կատարվածի վրա, բայց համենայն դեպս ինքը դավադրապաշտ է նաև, հա։ Եւ ցանկացած առիթ քրիստոնեության դեմ ինչ որ արշավների մասին, ինչ որ բաների, ինքը դա օգտագործում է։ Հիմա չգիտեմ էլ նույնիսկ այդ էր իրեն ստիպել համաձայնվել ուրեմն այդ Ամստերդամի եւ Նարեկ Կարապետյանի հետ հանդիպմանը, թե վճարել են, իսկ բարդ չի, հա, միլիարդատերոջը ինչ որ գումար հատկացնել դրա համար, բայց համենայն դեպս այդ հարցազրույցը ես կարծում եմ, որ այս միջին կարգի հարցազրույց էր, բայց այն անձնավորության համար, որը գնացել էր այնտեղ խոսալու, կոնկրետ Նարեկ Կարապետյանի համար բավականին վատ բենեֆիս էր, այն իմաստով, որ եթե մինչև այդ հայկական լրատվամիջոցներից մեկին տված երկարաշունչ իր հարցազրույցը, ինչ որ գիտեք, բոլոր թերություններով հանդերձ, որ զգում էր, որտեղ բոբիկ ա, արդեն նոր ա մտնում քաղաքականություն, բանից անտեղյակ, բայց ինչ որ սիմպաթիայի էլեմենտներ կարող առաջացներ, գործարան են կառուցել, ես իմ ինչ որ դրական պոզիտիվ բաներ կար, ստո գիտեք, լրիվ գնացել էր Հայաստանի Հանրապետության վրա շառանելու։ Բառից բուն իմաստով։ Սուտ-սուտ բաներ խոսալու, շառանելու։ Չգիտեմ, օրինակ, ասում է, էլ չասեց, որ համարյա բանը հայ ժողովրդի դեմ ուրեմն իշխանությունները արշավ են սկսել, այսինքն եթե իրանց դեմ են, ուրեմն հայ ժողովրդի դեմ են, հա, այդ լոգիկայով։ Չգիտեմ, ցեղասպանության դեմ, որ ցեղասպանությունը մոռանա հայ ժողովուրդը, երբ է այդպիսի բան երբևէ ասել Հայաստանի իշխանության որևէ ներկայացուցիչ, ամեն ցեղասպանության օրն էլ Նիկոլ Փաշինյանը ցեղասպանություն բառը ոչ միայն ասում է, հիշատակում է եւ այլն, զոհերի մասին։ Հա, բայց ինչ ասում, ասում է բանը, եկեղեցու դեմ են արշավ, քրիստոնեության դեմ են արշավ սկսել։ Այսինքն քրիստոնեությունը ինքը հասկանում է այն ինչ որ այսօր այդ եկեղեցում կատարվում է, հայ առաքելական եկեղեցու այդ վերնախավը ինչ որ անում է, այն լրիվ գեդոնիստական այդ աշխարհի հաճույքները սկսած, մինչև այդ փողերը, կոռուպցիաները, այդ լրիվ Նարեկ Կարապետյանի պատկերացած քրիստոնեությունն է, որտեղ ով ում հետ ասես քնում է, դուք ես դեմ չեմ, գիտեք, ամեն մարդու գործն է, ում հետ ուզում է թող քնի։ Մանավանդ եթե բանա, ամուսնացած չի, հա, բայց եթե ինքը կուսակրոնության ուխտ է ընդունում, եթե ինքը քրիստոնեությունից է խոսում, քրիստոնեական ուրեմն ինչ որ դավանաբանությունից է խոսում եւ հետևում, կներեք, մի քիչ ավելի զուսպ պետք է լինի էլի իր անձնական կյանքում, հա, այդ հիմա այդպես է պատկերացնում Նարեկ Կարապետյանը ուրեմն քրիստոնեությունը եւ իր պատկերացմամբ ուրեմն քրիստոնեության դեմ է արշավը։ Քրիստոնեությունը նաև սուտ խոսալն է, ուխտադրժությունն է, Աստծու առջև գնալ ասել, որ ես կուսակրոն եմ լինելու, այսինքն ամբողջությամբ քեզ եմ նվիրվելու Քրիստոս ջան, բայց նենց տիխարյա նենց կին, երեխա, բան, նենց ընտանիք, բիզնեսներ, խանութներ, երթուղային գծեր, բան։ Այդ է պատկերացրածը Նարեկ Կարապետյանի քրիստոնեության մասին։ Դե ինքն էլ է բիզնեսմեն, երևի ինքն էլ է տենց պատկերացնում։ Քրիստոնեությունը դա մի հատ մեծ բիզնես է, որին կպնել չի կարելի։ Հիմա ինչ է ասում, ասում է, ուրեմն հարցնում այնտեղ բանը, արքեպիսկոպոսների են բռնել, բան, այն տակեր կարծում ասում է, ոնց արքեպիսկոպոս, հա, ասում է, բայց ինչի համար են բռնել։ Ասում է, դե ընդամենը այդ բանը արքեպիսկոպոսներից մեկը 4 տարի առաջ ընդամենը ասել էր, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել իշխանությունից։ Չի ասում է, որ ասել էր ռազմական հեղաշրջում պետք է անել, որ օրենքով հետա բանը արգելվում է, մեր սահմանադրությունը զինված հեղաշրջում թույլ չի տալիս։ Դա պետական հանցագործություն է, նույնիսկ նման կոչ անելը։ Դրա մասին չի ասում։ Սուտ, այսինքն շառանի, էլի, այսինքն նենգափոխի, այնպես ներկայացնի ամերիկյան հասարակությանը, որ ուրեմն ընկել են խեղճ արքեպիսկոպոսների հետևից, որ ընդամենը ասում է, որ Նիկոլ Փաշինյան չպետք է իշխանություն լինի, այդ դրա համար բռնում են, նստացնում են։ Ու տենց ստով կեղծիքով այս մարդիկ ուզում են գան իշխանության, գժի տեղ են դրել հայ ժողովրդին։ Հո ամեն ինչ փողով չի, հասկացանք դուք ձեր սաղ կյանքը բամբակների մեջ աճած, ստենդեղ ամեն ինչ մուծվելով տենց ձեր հարցերը լուծել եք։ Բայց մի քիչ էլ ազնվություն կա, ուրեմն երևի տեղյակ չեք, արդարություն կա, ճշմարտություն կա, այդպիսի հասկացողություններ կան, որոնք փողով չես կարող առնես։ Ու ինչքան ուզում ես տեղ այնտեղ սուտ-սուտ բաներ տարածես, մեկը այսօր արդեն այն դարաշրջանն է, որ ճշմարտությունը շատ հեշտ իր տեղը գալիս ընկնում է։ Ու այդ մարդիկ հույս կարող է պետքա չունենան։ Չպետք է որևէ հույս ունենան Հայաստանում ինչ որ մի իշխանություն ձեռք բերելու։ Ես չգիտեմ, եթե հայ ժողովրդի մեջ ինչ որ մարդիկ կան, որ գնալու են իրանց ընտրելու են, թող մի հատ ուշադիր լսեն այս անձնավորության հարցազրույցը Տակեր Կարլսոնին եւ ամեն ինչ կհասկանան։ Իսկ այս անձնավորությունը նույն շարունակությունն է Սամվել Կարապետյանի եւ իր բարքերով եւ ամեն ինչով։ հա, նույն ընտանիքի անդամ են եւ չգիտեմ, նույնիսկ ինչ որ թեզեր գուցե համաձայնացրել է նրա հետ, երբ որ գնացել է այնտեղ ուրեմն հարցազրույց տալու։ Բոլոր դեպքերում այնտեղ կար այսպիսի երանգ, որ Թուրքիայի Փաշինյանի այս գործողությունները թելադրված են Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջով հրաժարվել եւ ցեղասպանությունից, եւ քրիստոնեությունից, հավատքից, ներողություն, հավատքից։ Ուստի ստացվում է արդյոք, որ այս դեպքում մատնանշվում է, որ Ադրբեջանը եւ Թուրքիան պահանջում են Հայաստանին, ի դեմս վարչապետի, հրաժարվել կրոնից, քրիստոնեությունից եւ խաղաղության գինը Ադրբեջանի հետ նշանակում է հրաժարում քրիստոնեությունից։ Այդ եմ ասում էլ։ Այդպես Բա այդ եմ ասում, հասկանալ այն, ինչ որ, այո։ Բա այդ եմ ասում։ Այդ դեպքում ում դեմ էր ուղղված Նարեկ Կարապետյանի սայրը, այսպես ասած, թուրը։ Ուղղված էր հայ ժողովրդի դեմ, հայ ժողովրդի վրա շառ անելու, որտեվ այսօրվա իշխանությունները ներկայացնում են հայ ժողովրդի շահերը, որևէ քրիստոնեության դեմ երբևէ որևէ քայլ չեն արել, հակառակը ամեն օր համարյա բան է, սաղմոս է կարդում Նիկոլ Փաշինյան, ներողություն արտահայտության համար, արդեն մենք էլ չգիտեմ, ես կարծում եմ, որ այդքան շատ կրոնականացնել, կղերականացնել քաղաքական կյանքը չի կարելի։ Այսօր քրիստոնեության հանդեպ հետաքրքրությունը հայ ժողովրդի մեջ, ընդ որում բովանդակային հետաքրքրությունը, ոչ թե ծիսակարգային, մենակ մոմ վառելը չի քրիստոնեություն, հա, բովանդակություն կա, տեքստ կա այնտեղ, գիրք կա, գրքում գրած բաներ կա, հակասություններ կա, որի շուրջ քննարկում պետք է լինի, եւ հիմա արդեն ինչ որ այդ առիթով քննարկումներ ա ծավալվում, նաեւ ձեր եթերում ես պարբերաբար դրա մասին խոսում եմ, քննարկում ենք, ավելի մեծացել է քրիստոնեական դիսկուրսը, քան թե մինչեւ այդ, երբ որ քրիստոնեություն ասելով հասկանում էին եկեղեցու տասովշիկներին, որոնք որ գալիս են, բան են անում, ասենք կնունք, հարսանիք, բան անում են, իրաց փողը վերցնում գնում էին, աղոթքների ժամանակ էլ ասում էին, հա, բա պետքա մեզի թագավորի հետ պես պահեք, որ բիզնեսով չզբաղվենք։ Այդ էին պատկերացնում քրիստոնեություն ասելով մարդիկ եւ պարոն Նարեկ Կարապետյանը։ Հիմա ավելի լուրջ է ընկալում սկսվել, լուրջ ընկալում է սկսվել հասարակության մեջ, որովհետեւ արդեն հասկանում են, քրիստոնեությունը այն չի, ինչ որ ներկայացնում են այսօրվա մեր որոշ տերտերներ, այլ շատ ավելի լուրջ, խորը բան է, անկախ նրանից ով ոնց կվերաբերվի դրան։ Եվ հաստատ քրիստոնեության արժեքը, դերը այսօր մեր հասարակությունում ավելի մեծանում է, որի մեջ ես վտանգ եմ տեսնում կղերականացման։ Իրականում ինքը մի քիչ չափի մեջ պետք է լինի, էլի, հասարակությունը, պետությունը պետք է տարանջատված լինի, եւ պետական գործիչներն էլ, քաղաքական գործիչներն էլ, ես հասկանում եմ, հիմա ստիպված են զբաղված դրանով, ստիպված են դրա մասին շատ խոսում, որ նաեւ կարողանան վերջի վերջո ազատագրել հայ առաքելական եկեղեցին այն ուրեմն վաշխառուներից, որ այնտեղ տեղավորվել են, բայց այդ ասել, որ լրիվ հակառակն է եւ քրիստոնեության դեմ են պայքարում, այդ ուղղակի շառ անել է, շառ անել է մեր երկրի, մեր ժողովրդի վրա։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, պարոն Խուշուդյան, եւ ձեր մեկնաբանությունները, ձեր տեսակետները մեզ հետ կիսելու համար։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ, քաղաքական վերլուծաբան Հովսեփ Խուշուդյանի հետ էինք զրուցում, զրուցում Արմեր Գայանե Առաքելյանը, բարի ձեզ։